Ատումիս վիցեմերի բոնի գորոդոկիս ադմինստրածի ուլի արդեղուլի սերվիս ծենտրշի մոսախլով բաշեղտա ճաբատ ուղուշմայք մծխորոգլեմիս պրոբլեմեմի մոյսմինը դա մակի գադաճրիս գզևզեի սավրամ։ Մոկալակ է մա ինպրաստրուկտուրիս Արիս դարչենի բիլ աղացաղաց պրոբլեմըբի, ռոմելց ջերիթադա չեղ է բա ինպրաստրուկտուրաս դա ասել է ճանդացրուս նմարդումըբի թարի, դա աղնիշտուլի ստավոբազ է մոսախլովա մոգմարդավոս, հատքմանումդա, Արիս պրոբլեմըբի հոմելից նումիս գատացպետա էպեղտուրա չէ ինգը ձալիան ծիրեն խանշի, դա արի ագիրեպա չեսապամիսի իկնովա։ Հովետի պրոբլեմը մի դոտար գամերկվիարով, մունիցիպալուրի ավտովուսերի հոմելից մոծրավով են, իկոս ծոտա գվիանամդիս դա դրոյս ինտերվալի իկոս կազրդիվի։